Այսօր մեր հյուրն է Պարուհի Հարիկյանը, ում հետ մենք խոսենք նոյեմբերի 29-ին նախատեսվող հանրահավաքի մասին, փորձենք նոր մանրամասներ, նոր նպատակներ հայտնաբերել և հասկանալ, թե ինչն է հանրահավաքի բուն նպատակը, այսինքն կա արդյոք այնպիսի նպատակ, որը մինչև առայսօր ինչ-որ տեղ թաքցվում էր կամ փորձում էր քողարկվել։ Շնորհակալություն հրավերի համար, շնորհակալություն ձեր ներկայության համար։ Ուղիղ մեկ ժամից նախագահի նստավայրի դիմաց մենք սկսում ենք տևական ցույց։ Հիմնական կարգախոսը ու պաստառը լինելու է Վիլնյուս կամ հրաժարական։ Թե դա ինչ է նշանակում, բոլորդ գիտեք։ 11 օր առաջ մենք նախագահ Սերժ Սարգսյանին ուղերձ էինք փոխանցել, որում մասնավորապես վկայակոչելով այն անառարկելի փաստը, որ ժողովրդի միայն 23%-ն է կողմ մաքսային միությանը, կոչ էինք անում ետ կանգնել այդ կառույցին անդամագրվելու խնդրահարույց նպատակից։ Հակառակ դեպքում եզրափակում էինք մենք, դուք ինքներդ կնպաստեք ձեր հրաժարականի հասունացմանը։ Սա է նամակը, ովքեր որ անցյալում չեն ունեցել, ընդունում կարող եք փոխանցել։ Պարոն Հարիկյան, դուք նշում եք, որ հասարակությունը կողմ չէ մաքսային միության նշել մտնելուն և նաև իշխանությունները նույնպես ոգևորված չեն այն մտքից, որ մուտք գործեն մաքսային միություն։ Այդ դեպքում ով է ստիպում, այսպես ասած, իհարկե ինչ-որտեղ նաև պարզ է, և Հայաստանը հրաժարվելու դեպքում ինքնիշխան պետություն լինելով հանդերձ, ինչ կորուստներ կունենա, եթե չի մտնի մաքսային միություն, և կա արդյոք ճնշում մաքսային միություն մտնելու հարցում։ Իհարկե այդ ամենը կա, բայց ես ուրեմն զարգացնելով ընթացքը հասցնեմ դրան։ Եթե Սերժ Սարգսյանը անձամբ չգնա Վիլնյուս և չստորագրի մի քանի տարի շարունակ մշակվող ասոցիացիոն համաձայնագիրը, ընկերակցության համաձայնագիրը, մեզ բոլորիս հետևաբար առաջին հերթին ինքն իրեն կկանգնեցի անհեթեթ իրողության առաջ, նույնիսկ խայտառակ կան։ Միջազգային և միջպետական հարաբերություններում իրողությունը համարվում է կայացած այն դեպքում, երբ կա ստորագրված փաստաթուղթ և այդ ստորագրված փաստաթուղթը խորհրդարանը վավերացրել է։ Մենք հիմա այդ իրավիճակի առաջ կանգնած չենք։ Նախագահը ասում էր, որ ես ուզում եմ և նա, և նա, դե եթե ուզում ես և նա, և նա, կարող ես մեկնել։ Այսպիսով Հայաստանը պարտավոր է իր տարիներ շարունակ կատարած հայտարարությունների համաձայն, Հայաստան, ասելով ես նկատի ունեմ Հայաստանի իշխանությունները, պարտավոր են այսօր մեկնել Վիլնյուս և ստորագրել։ Մանավանդ ապագա սերունդների անունից, այստեղ մասամբ ձեր հարցին եմ պատասխանում, պիտի բացարձակապես անհասկանալի լինի նրանց տեսանկյունից, թե այդ ինչպես պատահեց, որ Հայաստանի Հանրապետությունը ընտրություն ունենալու հնարավորության առաջ կանգնած լինելով, մի կողմում 60 տարվա կենսափորձ ունեցող ճանապարհ անցած 27 ժողովրդավարական երկրներ են, կրկնում եմ, 60 տարվա կենսափորձ ունեցող, նաև ճգնաժամեր հաղթահարած 27 դեմոկրատական պետություններ են, մյուս կողմում դեռևս զրոյական վիճակում գտնվող 3 դիկտատորների միություն, ինչպես պատահեց, որ Հայաստանը կողմնորոշվեց այդ ուղղությամբ։ Դա մանավանդ կրկնում եմ ապագայում, եթե մենք ապագա ունենանք, որտեղ այսպես շարունակելու դեպքում ապագա չենք ունենա, իսկապես պիտի մարդիկ զարմանքով նայեն։ 29-ի հարավակի մասին ասեմ և արդեն այդ ամենը կապված է ձեր հարցի երկրորդ մասի հետ, ինչ է դրդեց հենց այսօր։ Ես Եվրոպամետ եմ, այդպես եղել եմ դեռևս սրանից 45 տարի առաջ, այն ժամանակ չգիտակցելով, 40 տարի առաջ արդեն հստակ գիտակցում էի և փորձում էի այդ ուղղությամբ տանել մեր ժողովրդին, ինձ այդ բանը հաջողվեց, ընկերներիս հետ իհարկե, իմ զինակիցների, ցավոք սրտի այսօր բացակայող ընկերներս հետ հաջողվեց մեր ժողովրդին հասցնել 91 թվականի անկախության հանրաքվեի գաղափարին, որը միայն անկախության մասին չէր։ Քաղաքացիները այն ժամանակ քվեարկում էին ազատ ու անկախ Հայաստանի համար ԽՍՀՄ կազմից դուրս, այսինքն մեր ժողովուրդը արդեն մեկ անգամ 94%-ով ոչ է ասել ամեն տեսակի ԽՍՀՄ-ներին և ՄՄ-երին։ Հիմա այդպես վճռական եվրոպական կողմնորոշման
աջակից լինելով կամ հետևորդ լինելով, ես եւ ընկերներս այմականները չէինք համարձակվում բուրըն արտահայտվել, որովհետեւ մենք դեռ փաստեր չունեինք, երբ ստացանք անարարկելի տվյալներ, գիտականորեն հիմնավորված եւ խիստ անաչառ, նաեւ չեզոք մարդկանց մասնակցությամբ իրականացված արդյունքներ ստացանք 23%-ի մասին, դա մեզ ոչ միայն իրավունք տվեց, այլ պարտավորեցրեց. Որն է հանրահավաքի նպատակը? Հանրահավաքի հիմնական նպատակն այն է, որ մարդիկ, որ իրենց բնակարաններում նստած, իրենց գրասեղանների մոտ նստած, ընկերների հետ զրույցերից, որպես կանոն լռում են, որ ափսոս մենք եվրոպական կողմնորոշումից հրաժարվելու վտանգի առաջ ենք կանգնած, բայց իրենց հոգու խորքում նրանք կողմ են եվրոպական կողմնորոշմանը, այդ մարդիկ պետք է հնարավորություն ունենան, հնարավորություն ստանան, և մենք այդ հարցում պիտի օգնենք իրենց, նաև անձամբ արտահայտել իրենց կողմնորոշումը, որովհետև եթե ես լինելով կարող եմ ասել ամենայն հանգստությամբ, այդպիսի մեծ փորձ ունեցող մարդս մի պահ վարանում է, որ իսկապես կարող է մեր ժողովուրդը տրամադրված այդ բռնապետական կառույցի հետ համագործակցելուն, որտեղ կարուսչական մեքենան այդ ուղղությամբ շատ բուրըն աշխատում էր, ապա պատկերացրեք ինչ վիճակում է շարքային քաղաքացին, որ թրծված չէ, այս հարցերին ծանոթ չէ. Հիմա մենք պարզել ենք, որ 70%-ը, 77%-ը կամ դեմ է, կամ էլ չի կողմնորոշվում, բայց հիմնական մասը դեմ են մաքսային միությանը. Այս հանրահավաքը նրանց հնարավորություն կտա նաև իրենց անձնական մասնակցությամբ ցույց տալու, որ մենք ստրկամիտ, ծախված, փչացած ժողովուրդ չենք. Հիմա ինչ գործոններ են նպաստում այն բանին, որ Հայաստանի, չեմ էլ ասի Հայաստանի իշխանությունները, Հայաստանում մեկ իշխանություն կա, ավելի ճիշտ մեկ իշխանավոր, ինչպես բոլոր ստրկատիրական պետություններում. Տեսեք, Ուկրաինան նույնպես ուներ, չէ՞, բռնապետ, այդպես էր թվում, քրեական անցյալով նախագահ, բայց նրա կողմնակիցները երբ տեղեկացան, որ եվրոպական կողմնորոշումից հրաժարվում է Յանուկովիչը, նրա կողմնակիցների մի զգալի մասը հրաժարվեցին անմիջապես. Հայաստանում դա տեղի չունեցավ, սա նշանակում է Հայաստանը շատ հեռու է իր իշխող կառույցներում ժողովրդավարական լինելուց. Այնպես որ այսօրվա մեր խնդիրը ոչ միայն եվրոպական կողմնորոշում որդեգրելն է, այլ իսկապես էությամբ եվրոպական արժեքային համակարգին մաս կազմելու խնդիրը. Մենք փորձում ենք նպաստել դրան. Հիմա պատրաստ եմ լսել հարցերը. Ում եք ներկայացնում? Այսօր դրա մասին մեր չունք խոսենք։ Նույն իշխանությունները փոխանցեց հոգացին ձեր իրավիճան դասը, և այսօր դուք անգամ պահանջում եք իշխանությունների իրաժարականը։ Այդ ձեզ ով ասովորել այսպես կաշառակեր լինել այդ տարիքում, ով ա ձեր մտածելակերպը այդ աստիճանի փչացրել։ Ես եղել եմ բռնադատված, բռնադատվածներին պետական օժանդակություն է հասնում առանձնահատուկ։ Ես երբեք չեմ ասել, չէ՞, որ եղել եմ ազատամարտիկ, այդ բառը չեմ էլ սիրում, պիտի լինես զինվոր։ Ազատամարտիկ ունենում են գերիները, ֆիդյակիներ ունենում են պետություն չունեցող ազգերը, ազգ ունի զինվոր և վետերան։ Ես եղել եմ մի հսկայական տարածաշրջանի հրամանատարը մոտ 6 ամիս, պաշտոնապես նշանակված է 2 ամիս, այսինքն որպես զինվորական նույնպես պետությունը ինձ պարտավոր էր աջակցել։ Եղել եմ նաև նախագահի թեկնածու, ինչպես գիտեք, այսինքն գլխավոր հրամանատարի թեկնածու, այնպես որ պետությունը պարտավոր էր ինձ աջակցել, այն որ պետությունը այսօր, դատախազի միջոցով դատապարտյալներից չպահանջեց այդ գումարը, և ես երեկ հիշեցրի, ասում եմ, լսիր, դու պետական մեղադրող ես, պետությանը վնաս է ասել, ես էլ հասարակությանը ասել էի, որ այդ վնասը ես, չնայած գիտեմ, որ ինձ օրինականորեն հասնում է, պարտավորեն, բայց այդ վնասը ես մտածում եմ, որ հանցագործներից կգանձվի և կտրվի պետությանը։ Ինչ վերաբերում է դա կապել այս հարցին, դա այնքան անտեղի է։ Ձեր անունը ինչ է? Թագուի, սիրով եմ ասում ես բանը, Թագուի ջան, որ թույլ տվեք, չեմ էլ անդրադառնանք, համարեմ, որ այդ հարցը դուք չեք տվել, որովհետև դա անթույլատրելի հարց էր։ Գիտեք, ցանկացած ապաշնոր արարք ունենում է բացատրություններ, և մեկը մյուսից գեղեցիկ կարող է լինել, այդ գործի համար կան փաստաբաններ։ Ձեզնից մեկն ու մեկը կասկածում է, որ մենք ունենք պորտաբույս ռուսական բազա Հայաստանում։
ձրիակերներ, մեր հաշվին։ Այ, տեսեք, օրիորդ ինձ հարցրեց պետականորեն պարտավորված օժանդակության մասին, բայց մենք ռուսական բազային գումար ենք վճարում։ Դուք գոնե մի անգամ հայտարարություն լսել եք ռուսական կողմից, Հայաստանի անվտանգությունը երաշխավորող ռուսական իշխանությունների կողմից լսել եք հայտարարություն, որ Հայաստանի վրա կրակոցները դա Հայաստանին վտանգ սպառնալ է եւ մենք այստեղ ենք, որպեսզի Հայաստանին վտանգ չսպառնա։ Դրանք պորտավույս ավազակներ են։ Դրանք եկել են ձեր հաշվին, մեր հաշվին, մեր ժողովրդի հաշվին, իրենց ներկայությունը այստեղ ապահովելու։ Հայաստանի անվտանգության հետ նրանք կապ չունեն։ Եթե կապ ունենային, հենց մի կրակոց եղավ քաղաքացիական որևէ հաստատության կամ ճանապարհի նկատմամբ, ռուսական կողմը պիտի անմիջապես ասեր. Լսեք, մենք պայմանագիր ունենք Հայաստանին, այդ կրակոց համարում ենք մեր դեմ արձակված։ Ուրեմն սա անարգելի փաստ է։ Մենք ունենք պորտաբույսների կենտրոն եւ մեր բոլորի խնդիրն է, կամ նրանք դառնան գործոն, դաշնակցային պարտավորությունների համաձայն գործեն, կամ վերջնան մեր հարկատունների գումարները սպառել։ Հսկայական գումարներ են ստանում։ Ընդհանրապես հակառակն է։ Ամերիկան որևէ տեղ որ բազա է դնում, ինքը գումար է տալիս։ Բայց Լևոն Տեր-Պետրոսյանի նման դավաճան, որ այսօր մաքսային միության մասին դիրքորոշում չի արտահայտել, նկատել եք, չէ՞։ Դա առաջին նախագահ էր։ Առաջին նախագահը տգետ, տգետության գագաթ։ Ասում եմ, սա տնտեսական հարց է, մաքսային միության մեջ մտնելը։ Դա այն ժամանակ այդպիսի պայմանագիր կնքեց, այդպիսի հիմքեր դրեց։ Այնինչ պիտի հստակ լիներ, Հայաստանի ուղղությամբ արձակված ցանկացած կրակոց համարվում է Հայաստանի նկատմամբ սպառնալիք, եւ ռուսական այսպես կոչված բազան, զինվոր ռազմական հենակետը պիտի արձագանքի, չի արել, չի անում, պորտաբույսներ են, պարազիտներ են, հայերեն ասած, այսօրվա մաքսային միության կողմնակիցների հայերենով, դարմահեդներ են։ Գիտեք, չեմ, 23% կա, որ վախից ասում են մաքսային միության կողմնակից եմ։ Այսինքն, եթե երեխատ գնալու է սովորելու Փարիզ թե Մոսկվա, դուք ուղարկես Մոսկվա, հա՞։ Իսկ Մոսկվայի իշխանավորները իրենց երեխաներին ուղարկում են սովորելու Փարիզ, Լոնդոն, Նյու Յորք։ Հստակ չի դեռ Վրաստան ինչ կանի, Վիլնյուսը երկրորից չէ, եթե չեմ սխալվում։ Իսկ Հայաստանում կարծես թե ավելի շուտ արտահայտեց դիրքորոշումը, եւ Վիլնյուսում ասոցիացիան համաձայն են, ինչ չէ, ասում են եվրոպացիների դասում, այդ ինչ որ բան ստորագրվի կամ գուցե ստորագրվի, չէ՞ կարծում, որ այսպես Հայաստանը հիմա կարծես թե ավելի շատ է կամիքացում այդպես, քան նախորդ, որ եւս մոտենին ասոցիացիանը նախաստորագրելու կամ ստորագրելու։ Եվ մի ճշտում եմ, ինչ է նշանակում տևական ցույցը։ Ասենք ցույցը լինում է 5 րոպե եւ ցույցը լինում է 1 ժամ։ Հետո լինում են ցույցեր, որ տևում են ոչ թե 1 ժամ, 2 ժամ, 3 ժամ, այլ 5 ժամ եւ հաջորդ օրն էլ է շարունակվում։ Այսօր սկսում են նախնական ծրագիրը 3 օրն է, որովհետեւ եթե հիմնական կարգախոսն է Վիլնյուս կամ հրաժարական, ամսի 28-ից հետո Վիլնյուս կամ հրաժարական պաստառով ցույցաները իմաց չունի, նշանակում է մնաց հրաժարականը։ Այո, միջև Վիլնյուսի գագաշտա ժողով է ծրագրված, որ նախագահը մեկնի եւ այնտեղ ասի, որ ես եկել եմ, ի՞նչ եք ասում, մաքսայինի մասին հայտարարություն եմ արել։ Պետք է շլավ լսողություն ունենք, բայց 3 տարի էլ հայտարարություն է անում եվրոպական միության մասին, այն մասին մոռացեք։ Հիմա ես եկել եմ ստորագրելու, դերեք ի՞նչ եմ ստորագրում։ Պետք է գնա ու ստորագրի։ Այդ ժամանակ մենք կլինենք շահական վիճակում։ Իսկ թե չէ հիմա նման ենք այն շահական վիճակին, որ լավ, չբացեմ։ Գուցե ասոցիացիան, գուցե չի ասոցիացիան, դե եվրոպական միության դա իրենց գործը չի։ Խորը համապարփակի մասով ազատ։ Դա ոչ մեկի գործը չի, թե ես ինչ եմ հայտարարել։ Ես այսօր ոչ մեկի հետ պայմանագրային պարտավորվածություն չունեմ, եկել եմ ձեզ հետ ստորագրելու այն, ինչ մենք մշակում ենք 3.5 տարի։ Շատ բան եմ խոսել, շատ բան եմ հայտարարել։ Կա Հայաստանի խորհրդարանի կողմից վավերացված մաքսային միության հետ համագործակցելու համաձայնագիր։ Կա այդ մաքսային միությունը իր կանոնադրությամբ, իր սահմանադրությամբ նույնիսկ։ Ես ինչ որ ստորագրել եմ, եկել եմ, ինչ որ նախապես պայմանավորվել եմ, եկել եմ ստորագրելու։ Դա պիտի լինի Հայաստանի դիրքորոշումը։ Ամենքին ես կարող եմ երկու օր կլինեն։
Եվ իմ քիք, եւ ես, բայց ես ներկայացուցիչն եմ 77%-ի, որ ասում եմ ոչ մաքսային միությանը։ Դա ավելի կարևոր է այդ հարցումների արդյունքը, քան նույնիսկ 100,000-անոց որևէ հանրավակ։ Պարոն Հարիկյան, իսկ եթե նստածույցը որևէ օգուտ չտվեց, այսինքն պահանջում եք Վիլնյուս կամ հրաժարական, եթե ոչ Վիլնյուսում ստորագրես նախագահի եւ ոչ էլ հրաժարական եղավ, այդ դեպքում կան արդյոք մշակված որևէ մեխանիզմներ հակազդելու։ Հակազդելու տասնյակ ձևեր կան, բայց մենք այսօր խոսում ենք այսօր անհրաժեշտ դրսևորումների մասին։ Քաղաքական գործիչը պիտի ծրագրի ապագա գործողությունները, բայց ինքը պարտավոր է այդ օրը իր վրա ծանրացած խնդիրը ներկայացնել։ Ես կարծում եմ, որ այդ տեսակետից ես իմ պարտքը կատարում եմ։ Առաջին կարևոր բանն արեցի, որ հայ մարդկանց հնարավորություն տվեցի իմանալ ճշմարտությունը, հավատալ, որ մենք փչացած ժողովուրդ չենք, ոչխարներ չենք, ստրուկներ չենք։ Երկրորդ քայլն այն է, որ հնարավորություն պիտի տրվի, որ նրանք իրենք էլ մասնակցեն այս գործընթացին։ Շատ բան կախված է նաև մեզ հետ համագործակցելու մասին խոսակցություններ անող ուժերի ու քաղաքացիների պատրաստակամությունից։ Եվ մի հարց էլ, ինչպես կանխատեսում է Վլադիմիր Պուտինի այցը Գյումրի, կան խոսակցություններ, որ Գյումրիում որոշակի օբյեկտներ են հանձնվելու Ռուսաստանին։ Դուք ինչ եք կարծում այս մասին, արդյոք այդ խոսակցությունները ձեզ համապատասխանում են իրականությանը, թե ուղղակի բամբասանքներ են։ Ինձ այնքան դա չի հուզում, որովհետև ինձ համար ակնհայտ է, կհանձնեն թե չեն հանձնի, Հայաստանում կա պորտաբույծների, ձրիակերների մի հենակետ, որոնք իրենց ղեկավարության հանդերձ դաշնակցային պարտավորությունները չեն կատարում։ Ինչ վերաբերում է Պուտինի Երևան չգալուն, այլ Գյումրի գնալուն, դա կրենի շառաչուն ապտակ Հայաստանի ղեկավարությանը, ես կարծում եմ, որ այդպիսի բան իրեն թույլ չի տա, որովհետև դա նաև ապտակ է իրեն։ Ձեր հարցը։ Պանակ, Ուկրաինայի կառավարության որոշումից անմիջապես հետո այդ ակցիաները Կիևում մասսայական դարձան, մեծ զանգված հավաքարեցա, կառավարության արդեն հիմնելն է ինչ արդյունք եւ այլն, բայց սեպտեմբերի 3-ից հետո մեզ մոտ այդպիսի ակտիվություն չնկատվեցա, ինչով եք բացատրում այնտեղի ակտիվությունը եւ այնտեղի պասիվությունը։ Շատ հասկանալի է դա, Հայաստանը հայտնվեց շոկային վիճակում։ Ուկրաինան նախապատրաստվում էր Հայաստանում հանկարծակի, գիտեք, կարծես արևի խավարում տեղի ունեցավ եւ մարդիկ մտածեցին, որ ամեն մեկը անհատապես վերցրած մտածեց, որ երևի ինչ-որ բան ինքը չի հասկանում։ Եվ բացի այդ, անմիջապես մեջտեղ ընկան Լևոն Տեր-Պետրոսյանի պես դավաճաններ, մարդիկ, որ ասում են հոկտեմբերի ներողություն, Մոսկվայի պայմանագիրը չեղել հայտարարել, չի կատարի։ Ասին Հայաստանի անկախության առաջին նախագահը ասում է, որ Հայաստանի անկախությունը ոչնչացնող պայմանագիրը պետք է չեղյալ չհայտարարվի։ Երկրորդ ասում է, որ մաքսային միությունը դե տնտեսական հարց է ընդհանրը, այսինքն միանգամից հայտնվեցին տարբեր տեսակի գործակալներ, որ սկսեցին մտագնել մարդկանց ուղեղը։ Ի տարբերություն հայաստանյան իրավիճակի, երբ վճռական խոսքը ասենք պարլամենտական որևէ ուժ պիտի ասեր, եւ պիտի ասեր նաեւ պարլամենտական ամբիոնից, Հայաստանում մենք որոշեցինք նախ ստուգել, դա որոշ ժամանակ խլեց, մասնավորապես ինձնից ու իմ կողմնակիցներից, որովհետև երբ ես խոսում եմ, ասում են, դե դու անկախության համար պայքարող ես եղել, անկախության առաջնորդ ես եղել, դե պարզ է, որ դու այդպես պիտի ասես։ Դրա համար ես թողեցի իմ դիրքորոշումը։ Առաջին այդպես չծարագրված միջոցառումներին մասնակցել ենք, մենք էլ ենք կազմակերպել փոքր միջոցառումներ, որպեսզի ցույց տանք, որ այս ազգի առողջ բանականությունը ամբողջությամբ սպառված չէ։ Հետո երբ հարցումներով պարզեցինք, որ պատկերը բոլորովին այլ է, մենք անմիջապես ոտքի էրանք։ Եվ բացի այդ, եկեք հիշենք, որ մինչ սեպտեմբերի 3-ը Հայաստանում բուռն աշխատանքներ էր տարվում եվրոպական կողմնորոշումը ներկայացնելու որպես կոմայգիական դրսևորումների միջավայր։ Կարծես թե Հայաստանը արդեն Եվրոպայում է, որ կոմայգի ունենք, այսինքն դա հատուկ էր արվում։ Եվ այդպես մի խավ կա, որ խորանալուի վիճակի չի պատկերացնում, որ որոշ դեպքերում մարդու իրավունքների նկատմամբ ընդգծված հարգալից վերաբերմունքը կարող է ստիպել, որ նաև սեռական կողմնորոշում ունեցող մարդկանց հանդուրժողաբար նայես։
Եվ նրանք մոռացան եվրոպական ազատությունները, մարդու իրավունքներ, ժողովրդավարություն, խաղաղություն ի վերջո, նաև համդուրժողականություն։ Նրանք այդ շեշտադրումը կատարեցին, եւ եթե ուշադրություն դարձնեք, այսօր Եվրոպայի մասին խոսողները ոչ ոք չեն խոսում եվրոպական արժեքներից։ Նրանք խոսում են իրենց համար շատ հետաքրքիր, իրենց շատ սիրելի հարցերից։ Եվ դա նույնպես ազդեց իհարկե։ Իսկ հիմա պատկերը փոխվել է։ Պատկերը փոխվել է, որովհետեւ այսօր բոլորը գիտեն, որ մենք ներկայացրինք որոշակի տվյալներ եւ ոչ ոք չկարողացավ դրա դեմ առարկել, որովհետեւ ով առարկում էր, ասում էր գնանք միասին արեք։ Դուրս էին գալիս 100 հոգու հարցնում էին, մեկ էլ հետ էին գալիս, որ վայ 23 շատ են ասել, իրականում 10% է։ Պարոն Հարիկյան, իսկ գուցե ավելի ճիշտ կլիներ նաև պահանջել հանրաքվեի անցկացում, քանի որ առհասարակ երբ զիջվում է երկրի ինքնիշխանության մի որոշակի հատված, հա վերպետական կառույցին, դա պետք է արվի հանրաքվեի միջոցով, ինչ է կարծում։ Դա տարբերակ է, դա տարբերակ է, ես դրանից չեմ վախենում, մարդիկ կան, որ ասում են, որ կարող են կեղծել, բայց ես կարծում եմ դրա անհրաժեշտությունը չկա, որովհետև մենք ունենք սահմանադրություն։ Մաքսային միությունը իր բուն դրվածքով հակասում է սահմանադրությանը։ Տեսեք, լեզվի նկատմամբ ոտնձգություններն արդեն սկսվեցին, խոսակցություններ, այդ բոլորը հակասում է մեր սահմանադրությանը։ Ցանկացած միջպետական պայմանագիր ենթակա է սահմանադրությանը, նա կարող է ընթացիկ օրենքներից վեր լինել, այդպիսին է այսօր համաշխարհային գործելակերպը, օրենքներդ ենթակա են միջազգային համաձայնագրերին, բայց միջազգային համաձայնագրերը չպետք է հակասեն քո սահմանադրությանը։ Մաքսային միությունը հակասում է մեր սահմանադրությանը, սահմանադրությանը վերջացավ, դրա համար հանրաքվեի առաջություն չկա։ Իսկ ընդհանրապես հանրաքվեի գաղափարը, հայ իրականության մեջ մտցրած մարդը ես եմ, եւ արել եմ 40 տարի առաջ, որ ազգին վերաբերող հարցերը պիտի հանրաքվեով որոշվեն, հանրաքվեից ոչ միայն չեմ վախենում, այլ ազգային ինքնորոշում նշանակում է հանրաքվեի միջոցով ազգի համար կարևորագույն խնդիրների պատասխան ստանալ։ Այլ բան նույնիսկ հանրաքվեից հետո էլ, ենթադրենք հանրաքվե անենք, ենթադրենք, ու ստացվի անսպասելի պատասխան։ Միևնույն է, դա պիտի բխի սահմանադրությունից։ Հակառակ դեպքում պետք է մի հատ էլ հանրաքվե անել սահմանադրությունը փոխելու համար։ Եվ մի հարց, արդյոք կուսակցությունները, պարլամենտական կուսակցությունները, այսօր նրանց հետ եղել են հանդիպումներ, զրույցներ, կապված Եվրամիություն, Մաքսանմիություն, և ովքեր են ձեզ աջակցում։ Եթե 77%-ը կողմը Եվրամիությանը կամ առհասարակ չկողմնորոշված է, ապա հաշվի առնելով մեր հասարակության քաղաքականացված լինելու փաստը, պետք է համարենք, որ նաև մեծ մասը կուսակցականներ են։ Այդ դեպքում կուսակցությունները, մինչև այսօր որևէ կուսակցությունի իհարկե վերջնական դիրքորոշում չի արտահայտել, սակայն դուք զրուցել եք նրանց հետ, արդյոք… Գիտեք, ճիշտ չի լինի ասել, որ վերջնական կողմնորոշում չի արտահայտել, կիսա վախվորած, բայց ժառանգությունը իր անհատների շուրթերով ասել է և ասում է, որ իրենք եվրոպական կողմնորոշում ունեն, ազատ դեմոկրատները շատ հստակ են արտահայտվել, որ իրենք եվրոպական կողմնորոշում ունեն, անհասկանալի են իրենց պահում այսպես կոչված ՀԱԿ-ը և մյուս կազմակերպությունները, խոսում են տարբեր բաների մասին, որ ոչ մի կապ չունեն առանցքի հետ, խնդրի առանցքային ընկալման հետ, որովհետև մի կողմում 3 բռնապետների դաշինք է, ախր դա շատ ակնհայտ է, պիտի կույր լինես, որ չտեսնես, որ 3 բռնապետ, դու ուր ես տանում քո ժողովրդին, կամ ինչ ես թույլ տալիս, որ քո ժողովրդին տանեն բռնապետների միջավայր, մյուս կողմում 27 դեմոկրատական երկրներ են։ Այո, ես այսօր շատ խիստ արտահայտվեցի Լևոն Տեր-Պետրոսյանի վերաբերյալ, որովհետև ես բացասական ամեն ինչի հիմքը ինքն է դրել, մանավանդ բանակի պղծումը Վազգեն Սարգսյանի հետ միասին։ Դու գիտեք, ազգային հերոս Վազգեն Սարգսյանը հայ զինվորականներին ու հայ սպաներին ստիպում էր գնալ ընտրությունների ժամանակ 10 անգամ քվեարկել, և ում համար էր անում Լևոն Տեր-Պետրոսյանի, այսինքն սկսել են փչացնել ազգային ժամանակներից։ Բանակի քրեականացում նշանակում է սպային ստիպել գործել առողջ բանականության ազնվության դեմ։ Ինչ վերաբերում է դաշնակցությանը, մենք հասկացանք, որ դաշնակցությունը երեկվա կոմսոմոլիկների կազմակերպություն է։ Այո, Արծվիկ Մինասյան, մի քանի լավ անհատներ կան այնտեղ, ես չեմ կարող մերժել, բայց դաշնակցությունը ինչու իշխանությունների կոալիցիայից դուրս եկավ, արտաքին քաղաքականության պատճառով, չէ՞, այս հարցի հետ կապված։ Հետո միանգամից արտաքին քաղաքականության կարևոր դիրքերում հայտ ներկայացրեցին իրենց առաջադեմքը, այսինքն սկզբունքայնություն չունեն, դա էլ դաշնակցությունն է։ Մյուս կողմից դաշնակցություն ունի բարդույթ, 20 թվականին իրենք կամավոր մտել են Մաքսային միություն, դաշնակցությունը դրոշների վրա գրած մահկամ ազատություն չկրվեց անկախ Հայաստանի համար, ինքը երկիրը տվեց բոլշևիկներին, և հիմա էլ ուրիշներն են տալիս, նրանք շատ-շատ կարող են իրար հետ մրցել, թե ով ավելի լավ կտա երկիրը։ Հանրապետականը, պատկերացրեք,
Ուրեմն ասում են, որ 100,000-ից ավելի անդամ ունեն, մի հանրապետական չասեց, ես դեմ եմ, մենք եվրոպական ժողովրդական կուսակցության անդամ ենք, ես դեմ եմ մաքսային միության, մի հոգի գոնե ասել, այսինքն այդտեղ կուսակցություն չկա, կա Սերժ Սարգսյան, մյուսների հետ խոսելն ավելորդ է, դե մյուսների մասին թույլ տվեք շատ չխորանալ, ես նշեցի նրանց մասին, ովքեր որ արտահայտվել են, կան նաև փոքր կազմակերպություններ, շատ քիչ ասպարեզում երևացող, որ բավական հստակ իրենց վերաբերմունքը արտահայտում են, բայց դրանք թվով սրտի անհատների մակարդակով են։ Ինչ վերաբերում է կողմնորոշումներին, ես նաև լրատվամիջոցների միջոցով եմ կողմնորոշվում, զգում եմ, որ լրատվամիջոցները որոշակի գործնականություն այստեղ հանդես բերում են, առողջ գործնականություն, օրինակ այսօր արդեն երկու տեղ հրավիրված են ուղիղ եթերով հանդես գալու։ Ինչ-որ հարցերի, որ հրապարակում կա, որ ինձ ծածուց է բանում, ժույլային ծածուց է, թե որ չնայք է։ Չէ, ժամերը նշված է։ Հա, կոնկրետ ժամ։ Աշխատանքային ժամ է, որտև այդ ցույցը ուղղված է Հայաստանի նախագահին։ Իսկ պիտի այն Տևականությունները արտահայտվում է 3 օրով ընդամենը այս փուլում, հետո կարող է երկարացնենք, չէ, գիշերում համարանենք, ցույցը ցույց տալու համար է, եթե պիտի տեսնող չլինի, ինչ ես անում։ Հարցեր կան ուրիշ։ Շնորհակալություն։ Ձեզ էլ շատ շնորհակալություն։ Ես կարող եք բաժանել իր հարցը, եթե ուզում եք։ Այսօրվա նյութը։